Ողջույն, սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ հետևում կանգնածները մի փոքր առաջանան, իրար հաղորդակից լինենք, լսենք, ես ուզում եմ նաև փոխադարձ զրույցը կայանա այնպես, գրավոր կարող եք ուղարկել ձեր հարցերն ու առաջարկությունները. Սա հենց սկզբից ասեմ, որովհետև շատերը իրենց առաջարկությունները մոտեցան, ասացին, կարող եք գրավոր տրամադրել և խորհրդի նիստում այդ ամենը կնայվի, հաշվի կառնվի և հաջորդ հանդիպումներում անպայման կկիրառվի։ Սիրելիներս, այսօր այն մեջ բանաստեղծի Եղիշե Չարենցի ծննդյան օրն է։ Ծափերով այո ողջունում ենք այդ ազգապահպան հսկային, ով իր ապրեցնող հայերենով, իր ապրած կյանքով, ինքնը հրկիզված կերպար էր իր ազգի համար, և իմա քիչ առաջ ես հիշեցրեցի լրագրողներին ակրոստիկոսը, որտեղ նա ասում էր, ով հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է, և մեր միասին շարժումը ամեն կերպ ուզում է այդ պատգամը կյանքի կոչել, և մենք հասնելու ենք այդ միասնականությանը, այն միասնականությունը, որով և երկիրն ենք փրկելու, և մեր ազգին։ Չարենցը այն պոետն էր, որը պատրաստ էր իր ազգի համար գնար կյանքը նվիրելու, մատաղվելու, թող ոչ մի զոհ չպահանջվի ինձնից բացի, կախաղանին ուրիշ ոտքեր թող մոտ չգան, և թող տեսնեն աչքերի մեջ իմ կախվածի, իմ բորբ երկիր, լուսապսակ քո ապագան։ Մենք մղվելու ենք դեպի այդ լուսապսակ ապագան։ Ես ուզում եմ հիշեցնել, որ կար մի գոյանք, որ պատերազմի առաջի օրերին հայտարարեց, որ պատրաստ է իր կյանքը տալու, բայց պարզվեց, որ մորդապաշտ գոյանքը բոլորին է զոհում, միայն իր մորդը պրկելու համար։ Այսինքն բոլորը չէ, որ իրենց մեջ կրում են այդ բարձր արժեքները, հայրենիք, Հայաստան, ազգ, ազգապահպանում, հասկանում եք, բարերի, չգիտեմ, ամբովանդակ ձևի, այդ գոյանքները որևէ բան լուրջ չեն կարողանա անել ոչ ժողովրդի համար, ոչ հայրենիքի, և մենք հասկանում ենք, որ օր-օրի գլորվում ենք անդունդը։ Սիրելիներս, այսօր նույնպես միասին շարժումը ներկայանալու է տարբեր-տարբեր ծրագրեր ներկայացնելով, նաև հանրային հանդիպումները, որը նախորդ հավաքին ձեզ խոստացվել էր, որ պիտի մեր հայոց տարբեր հատվածներում, բնակավայրերում հանդիպումներ ունենանք մեր հայրենակիցների հետ, Գյումրիում, Մասիսում, Քարակերտում այդ հանդիպումները եղան, և մենք ծանոթացանք և իմացանք, մեր բոլորի հոգսը նույնն է, հերացնել ազգադավ իշխանությունը, ունենալ ազգային իշխանություն, ազգային խնդիրները վերանող իշխանություն։ Մեզ հետ այսօր միացել է մեր իմ կողմից շատ սիրելի երիտասարդներից մեկը, ով իսկապես իր պայքարն է միշտ ծավալել հանուն երկրի և հայրենիքի, ձայնը սիրով տալիս եմ։